շատ կարևոր եմ համարում այս տեսակ քննարկումները, որպեսզի կրթությունը, տվյալ դեպքում կրթությունը իրացնող, իրականացնող համապատասխան մարմինները, երբ որ մենք ձևակերպումներ կունենանք վերջնական, ինչ որ մի կերպ կհասցնենք իրենց, որ հասարակության մեջ կան այսպիսի մտահոգություններ, բայց արդեն առարկայական ձևակերպումներ ունենք, երևի թե գոնե գիտության մակարդակի կընդունեն եւ այդ կրթությունը իրացնելիս արդեն երբ որ պիտի իջնի գործնական, հա, գործարանային չակերտավոր ասած փուլ, հաշվի կառնեն հասարակության տրամադրությունները ու կարծիքները։